Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում ֆալան հավաքելու շատ հեշտ ու շատ հասարակ տարբերակ։ Իհարկե, բարակ կտորների համար։ Կոնկրետ այս դեպքում ցանց կտորներից է, որի համար անհրաժեշտություն չկա, որ հատուկ թաթիկ դրվի, այսինքն մեքենայի թաթիկը ես չեմ փոխել։ Ու ուղղակի կտորը ազատ եմ թողնում, ես չեմ քաշում իրան ոչ մի ուղղությամբ, հանգիստ այդպես, եթե նայեք ուշադիր, թողնում եմ, որ մեքենան ինքը առաջ տանի։ Ու ինքը շատ նուրբ, շատ համաչափ վալան է հավաքում։ Տեսեք, շատ սիրուն է ստացվում։ Եվ սա հետո դառնալու է շքեղ շորիկի թևիկ է դառնալու։ Շատ հեշտ է այսպես։ Ուղղակի բարակ կտորների համար իրականում իրոք կարիք չկա, որ մենք իզուր ջանք ներգործենք, ջանք դնենք և մեքենայի թաթիկը փոխենք։ Օրինակ, կոնկրետ այս ցանց կտորի վրա ես կարող եմ մի անգամ կարել, մի անգամ, այսինքն, այդ վալանչիկը հավաքում եմ ու կարող եմ երկրորդ անգամ էլ իրա վրայով գնալ ու ինքը ստացվում է, որ կրկին անգամ, կրկնակի անգամ ինքը հավաքում է, էլի սբորկա է տալիս ու շատ համաչափ, շատ գեղեցիկ ստացվում է։ Նայեք, տեսեք, որ շատ հեշտ ու շատ հասարակ բան է։ Եթե հետևեք այս ալիքին, կարի մեջ շատ նրբություններ կան, որ օրըստօրե կսովորացնեմ։ Տեսեք, սա արդեն երկրորդ անգամն եմ գնում։ Այսինքն մի անգամ վալանչիկը հավաքեցի, երկրորդ անգամ նորից գնում եմ այդ կարի վրայով ու ինքը նորից նրբորեն այդպես համաչափ հավաքում է։ Եթե դու իրոք սիրում ես կարելը, փորձիր քո հնարավորությունները, ուղղակի, եթե ունես կարի մեքենա, վերցրու բարակ այսպիսի նուրբ կտոր ու փորձիր այս նույն գործողությունը ինքդ կատարել ու կհամոզվես, որ ստացվում է։